Ուզում եմ նաև խոսենք ավազի մաքրման աշխատանքների մասին։ Ձնամաքրման աշխատանքներից հետո առաջացած մեծ ծավալով ավազ կա փողոցներում, ուզում եմ այդ գրաֆիկն էլ ներկայացնել։ Պարոն քաղաքապետ, այս պահին իրականացվում է մեծածավալ աշխատանքներ այդ ուղղությամբ, քանի որ ձմեռվա աշխատանքների ժամանակ ընդհանուր օգտագործվել է մոտավորապես 12,000 կվադրատ մետր հաղի ավազի խառնուրդ։ Բնականաբար դրանից հետո դրա մեծ մասը մնացել է փողոցներում եւ յուրաքանչյուր օր կոնկրետ վարչական շրջանում մոբիլիզացվում են ամբողջ համայնքային հիմնարկի տեխնիկական ուժերը, ինքնաթափերը եւ տրակտորները եւ դրանց միջոցով իրականացնում ենք մաքրման աշխատանքներ, ընդհանուր մոտ 15 օրում ամբողջ աշխատանքները քաղաքում կավարտենք։ 15 օր։ Այո։ Եվ հաշվի առնելով, որ այս տարի մեծ ծավալի աղ ենք օգտագործել, նաև դա բերել է իր խնդիրները ճանապարհների հետ կապված, եւ մենք ունենք մեծ ծավալի փոսալցման աշխատանքներ։ Պարոն Թևոսյան, կխնդրեմ դուք ներկայացնեք ինչ է այս պահին արվում, այս եղանակային պայմաններում։ Պարոն քաղաքապետ, այս պահին արդեն 4 անգամ տեղային լուծում ենք փորձել տալ քաղաքում եւ շաբաթ կիրակի օրերին կսկսենք բուն փոսալցման աշխատանքները, դա է հիմնական։ Եվ այս ընթացքում կարծում եմ ծավալի տեսանկյունից մենք ավելի ինտենսիվ պետք է աշխատենք, պարոն Թևոսյան, որովհետև իրապես ծավալը ամբողջ քաղաքով մեծ է, հաշվի առնելով, այո, հասկանում ենք, որ ձնամաքրման աշխատանքների եւ աղի հետևանք է, բայց ամեն դեպքում պետք է մաքսիմալ արագացնենք։ Նաև ուզում եմ տեղեկացնել, որ ՏԿԵՆ գործընկերներն էլ մեզ աջակցելու են այս հարցում եւ հետեւապես խնդրում եմ նաև գործընկերների հետ ցանկը համաձայնեցնել, որտեղ նաև իրենք իրենց ներդրումը կունենան։